Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Հիմա այս մեծ ցուցանակային էպոպեաների համար ենք այս ասենք ով ադրելով չի դրել էական չի, այս հիմա այս ցուցանակս են ժանգուտ է դա, որ նորը սարքել ենք, նորը դրել ենք, այս մի ցուցանակ կարայինք ավելի մեծ սարքեին, այն աջի բեռնատարների մուտք պարգելով խփեինք այս սնակի սպիտակի վրա, վերևն է իրանց հիվանքի նշաններ դնեինք, այս մի ցուցանակ ուներ կուրհատել ավելի, որ համշատ ցուցանակ ունենանք, համել մեր խնդիրը լուծանք։ Այսինքն ուստեղ ես գիտեք ինչ եմ տենում նաև, որ հետո ես գում եմ, որ տեղերը ասում եմ, ես ցուցանակը չկա, ես չկա, ինչ չկա, ինչ չկա, ինչ չկա, հետո մենք ցուցանակները շարում ենք դնենց, իրար խանգարում ենք, մեկը մյուսի վրա տեսադաշտ ենք։ Նա մենք չենք դրել։ Հա, ես չեմ, ես նոր հասկացա, որ դա դիվասելի դրածնա, այնպես դրել են ու մոռացել։ Այսինքն նախարարությանը կամ տուրիզմի կոմիտեի հետ կարող է իրանք են արել։ Ընկերությունն է դրել, մի անգամ գովազդ արել, ծախտել ու մոռացել, կժանգոտի, կփչանալ, ոչ մեկի վերի չի։ Պետք է արգելել կամ դնել, կամ ասել, եթե դնում ես ցուցանակը ծուտվություն ունի, պարտավորություն ստանձնի, որ առաջիկա 20 տարում դու այդ ցուցանակը սպասարկելու ես։ Բայց մեծ հաշվում այդ ցուցանակների անտառներին պետք է բանանեն, այս ավելի լավը մի քիչ մեծ սարքել, մեր բոլոր պայմանները վրեն խփել, իրա տեսանելիությունը ապահովել, ասենք խեմբեր սունի հետևը, կարային սունի դեմը դնեին, որովհետև այդ սունն է վաղ տեսադաշտը պատկի։ Սունը կտեղացվող։ Չէ, ես հիմի կոնկրետ այս օրինակի վրա, բայց շատ տեղերում ես պրոբլեմ։ Այսինքն մի հատ այս ցուցանակի կուլտուրան շատ կարևոր կուլտուրա է, ու մեր երկու անգամ հոգում է։ Դուրի մենք ես է, նա գոր քշելիս եմ մնում, շատ տեղեր կա, որ չեմ կողմողոշում, էլի հեռախոսն եմ բացում, փորձում հասկանալ ոնց պետք է։ Բայց այս ցուցանակները շատ կարևոր բան են, ու իրա այդ նոր կուլտուրան մենք պետք է բարձրանք ներդնենք։ Հաստան հատ պայմանավորվ է նույն ծենցել է հատքորվ։ Հայց ես հետ գորդ ունեմ մի հատքորվ։ Հրե լսեք, եկեք հելը բան եմ ասա։ Են օրը, որ են ֆուտբոլի դաշտի մասին խոսացինք, չէ, հետո մտածեցին, տեսանք, որ աճարկուտում ֆուտբոլի թիմի համար երեխեքի թիվը բավարար չի, համենք իրանցում մենք բան ունենք, ֆուտբոլի դաշտ ունենք։ Հիմա օլիմպիադան նայում եք դուք։ Չէ, օլիմպիադան։ Անդե ուրեմն այդ օլիմպիական մարզաձև կա, կոչվում է 3 անգամ 3 բասկետբոլ։ Այսինքն հիմա տեսեք, որ ֆուտբոլի դաշտ ցարքենք, դուք լիարժեք ֆուտբոլի թիմ չեք կարելու հանեք, որ իրար դեք խաղաք։ Բայց որ այդ 3 անգամ 3 բասկետբոլը դնենք, այդ 3 հոգանոց թիմերով են բասկետբոլ են պարապում։ Կարող է դրանից սարքենք ձեզ համար։ Ես կարող եմ, կարող եմ։ Դե պայմանավորվեցի։ Եկեք դրանից, ֆուտբոլը բանում կիրանցում կա, եթե ուզենաք թիմ հանեք, կիրանց հետ կմրցեք։ Եկեք տենց անենք, միջև այնքան շատանան երեխեք հաճարկություն, որ երկու հատ ֆուտբոլի լիարժեք թիմ կլինի, մի հատ էլ հետ էլ ֆուտբոլի կսարքենք։ Ասենք մետր ու կես բան բարձրանա, երեխեք գնով անան, կգան կողքերից էլ ստեղ, հա՞։ Դե անա, կարող կա, սենց մա քուրջուր, վերևը բան չկոյող է, բան չի մոտ, չէ։ Վերևը ման ենք, համ ես տուրիստական բանը կմնի, ասենք մի 300-400 մետրանը ստեղ մենում, հազարավոր մարդ կմնի։